յուրաքանչյուր բռնապետություն, յուրաքանչյուր ավտորիտար իշխանություն հավերժ չէ, ինչ որ մի պահի անգամ իրեն ուժայինները չեն լսելու։ Ես երբ որ քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանի ձերբակալության կադրերը տեսնում էի, ինձ մոտ տպավորություն էր, որ ադրբեջանական յաշմը հասել է Երևան։ Քանի դեռ Հայաստանում մեկ քաղաքական բանտարկյալ կա, ուրեմն այո, մենք ցավոք սրտի դեռևս թերանում ենք նրանց ազատ արձակման պայքարի համատեքստում։ Քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանը եւ Վազգեն Սաղաթելյանը բնականաբար որևէ կերպ անկճված չեն, իրենք ավելի մարտական են տրամադրված այսօր գործող ռեժիմի հանդեպ։ Իշխանությունները պետք է որ հասկանան, որ վախի մթնոլորտի գործիքակազմը կիրառելով իրենք որևէ բանի չեն հասնելու, անցյունը ինչպես կար, այնպես էլ եւ ներկայումս մի բան է լավել, նոր ավյունով, նոր թափով շարունակում են աշխատել։